հարգելի բարեկամներ, գլխավոր զգացումը, որ ես ինքս ունեմ այս օրերի ընթացքում, դա ամոթի զգացումն է. Ես ամաչում եմ, որ իմ երկիրը ներկայացնում է այդ մարդը. Ես ամաչում եմ, որ նա դեռ նստած է այնտեղ. Ամոթը մնալու է իր գնալուց հետո նույնպես, որ մենք հանդուրժել ենք այդ անարժան, ոչինչ իրենից չներկայացնող մարդուն, որ իշխի այս երկրում. Երկու ամսից կլրանա 33 տարին Ղարաբաղյան շարժման, ազգային ներազատագրական շարժման զարթոնքի օրից. Իմ կյանքը այդ 33 տարիների կրկնակին է. Ես իմ կյանքի կեսը տվել եմ Ղարաբաղյան շարժմանը. Ես միայնակ չեմ եղել, ես առաջին շարքում չեմ եղել, ես եղել եմ ձեր նման կանգնած. Մենք արտասվել ենք, երբ գոչում էինք Ղարաբաղ, մենք տեսել ենք, թե Ստեփանակերտում հանրահավաքի ժամանակ ինչպես էին Ղարաբաղցիները արտասվում, երբ գոռում էին Հայաստան. Մենք միաձուլվեցինք, դարձանք մի ժողովուրդ, վերագտանք միմյանց. Մենք վերագտանք միմյանց, և նա կործանեց մեր պատմության 33 տարիների արդյունքները, հոշիացրեց, վերջին հարբեցողի նման տանուր տվեց, որպես խաղամոլ տանուր տվեց մեր երկիրը. Նա ոչնչացրեց մի սերնդի կյանքի արդյունքները, նա կոնֆլիկտ, բախունց ստեղծեց սերունդների միջև, նա գնաց տրորելով մեր համերաշխությունը սերունդների, հայերին ու որդիներին իրար դեմ ունելով. Ինչ ես թողել քեզանից հետո, ինչ ես թողել և ինչ ես ուզում անել, միշտ այդ հարցը տալիս եմ եթերից, էլ ինչ ունես տալու, էլ ինչ ունես կործանելու. Ու այն մարդիկ, ովքեր մեզ հիմա լսում են հեռուստացույցի առջև, ես նրանց մի քիչ այդ կերպեմ դատում. Նրանք գիտեն, որ սա լուծված հարց է, նրանք գիտեն, որ սա ժամանակի հարց է, նրանք գիտեն, որ նա գոյություն չունի, նրանից մնացել է ստվերը. Եվ երբեք չպետք է այդ ստվերից առանձնացնել այդ 88 ստվերները, նրանք ամբողջովին պատասխանատու են այս ամենի համար. Մենք նա մեզ տարավ պարտության, նա մեզ տարավ կործանման, նա մեզ խաբեց, թե փողերը հետ կբերեմ, բայց տվես հողերը, և այդ հողերը տվես մեր գլխին. Ես չգիտեմ, ես գիտեմ, որ հուսահատություն այն մեջ շռայլությունն է, որ մենք հայերս երբեք իրավունք չունենք մեզ թույլ տալու, բայց շատ դժվար է լինելու, շատ դժվար է լինելու, որովհետև շատ բան կարելի է վերականգնել, բայց կորցրած հողերը շատ դժվար է լինելու, և այդ հոգսը ու այդ ծանր հոգսը մենք թողեցինք մեզանից հետո եկողների վրա. Սա է դառնությունը, սա է, որ երբեք հնարավոր չի ներել, և այդ ամոթի զգացումով մեր սերունդը գնում է. Բայց ես մի հարց ունեմ իմ հասակակիցներին. 260 պատգամավոր էինք 1990 թվականին. Ուր եք? 100-ը մահացել են, արդեն մեզ հետ չեն. Ուր են 160-ը? Ինչպես էիք հրճվում, ինչպես էիք ամեն մեկը ձեր մասնագիտությունը թողած նոր գործունեությամբ զբաղվում? Դուք ինչու եք նստել իմ երեքվա ընկերներ? Դուք ուզում էիք, որ Ղարաբաղ այսօրին լիներ? Դուք ուզում էիք, որ կորցնեինք այն տարածքները, որոնք բանակցությունների սեղանի մեզ կարող էին լինել որպես կռվան? Ուր են Ղարաբաղ կոմիտեի դեռ ողջ մնացած անդամները? Անձնական երջանկությունն են իրեր զվայելում? Ուր են? Միթե դուք պատասխանատվություն չեք զգում ժողովրդի առջև? Սա ձեր ստեղծած, ձեր սկսած շարժման արդյունքն էր, որ այն ստահակը ոչնչացրեց, զրոացրեց. Շատ հարցեր կան, մենք մեղավոր ենք, մենք մեղավոր ենք, որ նա ծնվեց, մենք մեղավոր ենք, որ նա մեծացավ, որովհետև իր հետ աշխատող խմբագիրները
լրագրողներն ասում էին, դեր ապ Նիկոնը լաշարությունն անում, որովհետև բիզնեսմեններն ասում են, դե լավ շամպես հաճում է, այնքան է գրում, մի կոպեկ տան, թող ձայնը կտրի, որովհետև ավելի ավակներն ասում էին, չէ, համարձակ տղա, եկեք առաջ տանք, թող առաջ գնա, ահա, բոլորս բերեցինք, մենք բերեցինք մեր ձեռքերի վրա նրան իշխանության, ամեն մեկս մեր չափով, և մենք պետք է նրան հետ շպրտենք, միայն այդպես, շնորհակալություն։